Հայաստանի նշանավոր վանքերը եւ եկեղեցիները ամփոփ ներկայացված են մեկ հրատարակության մեջ։ Ներկայացված են ոչ միայն հայտնի պատմական վանքերը, սրբավայրերը, այլև նորակառույց եկեղեցիները։ Ձեռնարկը օգտակար կլինի դպրոցահասակների, ուսուցիչների, զբոսաշրջիկների համար։ Նոր հրատարակությունը հայրենաճանաչությանը նպաստող քայլ է։ Փորձել ենք ուրեմն համառոտակի ինչ ոչով է եկեղեցին կառուցված, նշված է նաև դրա մասին ենք խոսում, ճարտարապետական ինչ ոչով է, ովքեր են հովանավորել կառուցումը, եթե միջնադարյան նշանավոր կենտրոն է, նաև նշում ենք ինչով է հայտնի եղել, ովքեր են ապրել, ստեղծագործել այդ վանական համալիրում կամ եկեղեցում, որպես գրչության օջախ ինչով է հայտնի եղել, ձեռագրեր ընդօրինակվել են կամ ուսումնագիտական կենտրոն է եղել ժամանակին եւ այլն, այդ ամեն ինչը փորձել ենք համառոտակի զետեղել շարադրանքում։ Արման Մալոյանը պատմական գիտությունների թեկնածու է, նա է կազմել ձեռնարկը։ Աշխատանքներին մասնակցել են նաև աշխարհագրության մասնագետ Մանան Մակարյանն ու կրթության փորձագետ Օֆսաննա Դուդումյանը, խմբագրել է պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանը։ Գրքում տեղեկություններ կան Հայաստանի շուրջ 60 նշանավոր վանքերի ու եկեղեցիների վերաբերյալ։ Ներկայացված են նաև հուշարձանների հետ կապված ավանդություններ, ավանդազրույցներ, նշված են ուխտի օրերը։ Կազմող պատմաբանը ներկայացվող վանքերի հիմնական մասում եղել է, շատերն անձամբ է լուսանկարել։ Իրեն հոգեհարազատ է Գեղարդը։ Հոգևոր կապի առումով Գեղարդը առանձնացնեմ, որովհետև դեռևս խորթային տարիներին իմ ծնողները, տատիկ-պապիկ հենց Գեղարդավանքում են մկրտել ինձ։ Գիրքը պատրաստել են պատերազմից շատ ավելի առաջ, խմբավորված են մայրաքաղաքը, մարզերը, Արցախ աշխարը, մինչ պատերազմը եղած վարչատարածքային բաժանումով։ Սա Շուշին է, Սուրբ Ամենափրկիչ, Ղազանչեցոց եկեղեցին։ Ահա եւ ծիծեռնավանքը, որը եւս Ադրբեջանի վերահսկողության ներքո է։ Նպատակը հարմար գտանք, որ առանց փոփոխությունների նախապատերազմական, այսինքն իրավիճակին համապատասխան վարչաբաժանմամբ ներկայացված են մարզերը եւ Արցախը։ Գրքում գրված է, որ նվիրվում է արցախյան պատերազմի հերոսներին։ Միայն այս գրությունն է պատերազմից հետո հրատարակությունից առաջ փոխվել։ Այնտեղ նվիրել էինք աշխատանքը Հայաստանի առաջի հանրապետության հռչակման 100-ամյակին, Մայիսյան հերոսամարտերի 100-ամյակին, արցախյան շարժման 30-ամյակին, քանի որ հրատարակությունը մի քիչ երկար է ցկցկվեց եւ վերջի պահին որոշեցինք, որ ավելի ցանկալի է, որպես մեր խոնարհումը, մեր երախտագիտությունը արցախյան պատերազմի բոլոր մասնակիցներին եւ բոլոր նրանց, ովքեր իրենց գործունեությամբ նպաստել են, հայրենիքի շենացմանը, Հայաստանի ռազմունակության մեծացմանը, պաշտպանության գործին։ Քանի որ մեկ գրքում հնարավոր չէ ներկայացնել Հայաստանի ողջ ժառանգությունը, հետագայում նոր հրատարակություններ կլինեն։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչական բաժինը Հայաստանի նշանավոր վանքերը եւ եկեղեցիները մաս առաջին հատորը հրատարակել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ։ Աննա Թամրազյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։